Pan Harțiunian, orele arăș terecațang vor adrbejanții mihum ghidna ca nerdimele în UNESCO ai gâlhavor cartugarin, Yerevani, ai te vom condita ramasum, adrbejanii ați găin mășacutain, e patmakan jaranguțean dem, hastani cohmitirea canațvoh, mășacutain se raspanuțean ca cacanuțean verea perial. Inci pe scumec na banexa. Շնորհակալություն հարցի համար, ես կուզենայի մի փոքր ավելի ընդարձակ պատասխանել ձեր հարցին, չկենտրոնանալ միայն կոնդի այս խնդրին, որովհետև այդ դեպքում մենք ստացվի ամեն անգամ պիտի, ինչպես են ասում, պիտի ամեն անգամ յուրաքանչյուր դեպքով մենք պիտի արդարանանք, պատասխանենք, մենք պատասխանելու այս տեսանկյունից որևէ բան չունենք. Մենք մեր պատասխանները, մեր ելույթները ամեն անգամ հնչեցնում ենք եւ միջազգային գիտաժողովներում, եւ գիտական հրատարակություններում, եւ գիտահանրամատչելի նյութերում, այսինքն այն ինչ որ պետք է արվի, արվում է եւ շարունակական, այսպես ասած, գործընթացի մեջ է։ Կուզենայի հատուկ շեշտադրել այս տարվա, օրինակ մարտի 16-ից 17-ը կազմակերպված Երևանի պատմամշակութային ժառանգությունը խորագրով շատ արդյունավետ եւ բավականին, այսպես ասենք, հետաքրքիր զեկույցներով հարուստ ուրեմն այդ գիտաժողովը, որի ընթացքում ոչ միայն կոնդին անդրադարձ եղավ, իր ձեպ ուզում եմ շեշտադրել, որ տեսեք կոնդը մենք այս քանի օր ընդամենը լսեցինք, բայց այնտեղ գիտաժողովի ընթացքում եւ կոնդի խնդրին են անդրադարձել եւ առհասարակ Երևանի պատմամշակութային ժառանգության մաս կազմող ցանկացած ուրեմն միավորի, ցանկացած հուշարձանի, ցանկացած ուրեմն տարի վերաբերյալ։ Մեկ այլ բան պիտի ասեմ, որ պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնում գործում է, այսպես ասենք, ադրբեջանական հայտարարությունների կամ հատկապես հուշարձանների ուղղվածությամբ ես նկատի ունեմ, ուրեմն մոնիթորինգի խումբ, եւ պետք է հստակ հասկանանք, թե ինչպիսի լսարանների համար են սրանք արվում։ Տեսեք, այդ տեսանյութը հրապարակվեց նախ եւ առաջ CBC այդ ռուսալեզու ուրեմն հարթակում եւ մեծ այսպես տարածում գտավ հայկական հարթակներում, դա պատահական չէ։ Նման նյութեր իրենք միտումնավոր ռուսալեզու հարթակներով հրապարակում են, նկատի ունենալով մեր ներքին լսարանը։ Իսկ իրենց ներքին լսարանի համար իրենք ադրբեջանական, ուրեմն այլ բովանդակության նյութեր են ուրեմն հրապարակում, որոնք մենք նույնպես մշտադիտարկում ենք իհարկե։ Հիմա պիտի հիշեցնեմ ձեզ, որ այս տարվա ուրեմն հունվար ամսին նույն CBC հեռուստաընկերությունը առհասարակ Երևանն էր վերցրել որպես թեմա եւ նույնիսկ հարցախույզ էր անցկացրել Երևանում, եթե ոմանք հիշեն, հրաշալի է։ Հարցախույզ կար Երևանի փողոցներում, ինչ որ մարդիկ խոսում էին, իբրև թե Երևանը ամբողջությամբ նոր է, ընդամենը վերաբնակեցված է 19-րդ դարավերջին, 20-րդ դարասկզբին, հիշատակում էին ընդամենը միայն Թամանյանի անունը, ասելով, որ ահա նա է ստեղծել այս քաղաքը եւ միջ այդ այստեղ որևէ բան չկար։ Այսինքն այսպիսի հրապարակումներ եղել են, կան ու ցավոք սրտի չեմ կարծում, որ սա վերջինն էր, բայց մենք մեր անելիքը հստակ գիտենք, սա այն է, որ մենք չպետք է գնանք պատմական այս զեղծարարություններին ամեն օր եւ ամեն վարքյան պատասխանելու ճանապարհով։ Ճիշտ է, որ մենք ավելի նախորոք այս միջոցառումներն անենք։ Ահա ես կրկնում եմ, Երևանին նվիրված այս աշխատաժողովը, գիտաժողովը, որը բավական արդյունավետ էր, հիմա մենք պատրաստում ենք հրատարակել նյութերը, հավանաբար նյութերի մի մասը նաև արդեն անգլերենով կլինի, որով ցույց է տրվում Երևանի պատմության շարունակական ընթացքը այս հազարամյակների ընթացքում։ Եվ այո, այդ հազարամյակների ընթացքում մենք ունեցել ենք այստեղ տարբեր մշակութային շերտեր, դա նորմալ է, այսինքն եթե չունենայինք, այդա կլիներ անորմալ։ Հիմա մենք ունենք շատ նորմալ եւ հարուստ մշակութային շերտեր, որի մասն է կազմում նաեւ մահմեդական տարը, որը անխուսափելիորեն ներկա է եղել այս տարածաշրջանում, ներառյալ ուրեմն Հայաստանում, որևէ անգամ դա չի հերքվում, բայց պետք է հասկանալ, թե մենք ինչի հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք ուղղակի ադրբեջանական քարոշչության հետ, թե մենք գործ ունենք գիտության հետ։ Գիտական տեսանկյունից մեր հարցերը մենք արտացոլում ենք ահա գիտաժողովներում, գիտական հրապարակումներում, եւ արդեն ասացի, որ շուտով կլինի նաեւ այդ գիտաժողովի նյութերի հրատարակությունը, հավանաբար մի մասը առնվազն անգլերեն կլինեն։ Հիմա այսինքն ստացվում է, որ իրենք կարող են, ну, պարբերաբար նմանատիպ հայտարություններ անել, բայց մենք ամեն անգամ դրանց չանդրադառնանք։ Նախ իրենց որևէ բան չի խանգարում ամեն անգամ ցանկացած հուշարձանի կամ ցանկացած տարածքի վերաբերյալ մի նոր, այսպես ասենք, նույնիսկ թեզ առաջարկել, թեզ ասելը նույնիսկ ուրեմն մի քիչ դժվար է, այսինքն իրենց որևէ բան չի կաշկանդում, իրենք կարող են վաղը հայտարարել, որ ասենք, ենթադրենք սա այսինչ է, նա այնինչ, իրենք կաշկանդված չեն որևէ հարցով, իսկ մեր քաղաքականությունը հետևյալն է, մենք իմ, սա արդեն իմ կարծիքով, մենք մեր աշխատանքը համակարգելու պարզապես խնդիր ունենք, այլապես մենք կընկնենք մեզ կշեղեն ընդհանուր ուրեմն մեր աշխատանքից։ Եթե մենք ամեն անգամ միայն հակադարձելու ուղղությամբ աշխատենք, այսինքն մեր քաղաքականությունը կառուցենք իրենց քաղաքականությունը հակադարձելու
ուրեմն ուղղությամբ, ապա մենք կարող է եւ սխալվենք մեր ուղու։ Սա է ամբողջ հարցը։ Ես գրեթե համոզված եմ, որ մի քանի օրից մի նոր, այսպես ասած, հա մի ուրիշ տեղ, մի ուրիշ բան, մենք անընդհատ բախվելու ենք այս խնդրին։ Այսինքն, սա նոր չէ, ուզում եմ հիշեցնել, որ սա դեռևս խորհրդային տարիներից եկող քաղաքականություն է, որ իրենք շարունակաբար իրացնում են։ Միանշանակ, բայց օրինակ հիմա, երբ որ, այսպես ասում են, Ադրբեջանի ազգային, մշակութային և պատմական ժառանգության դեմ մեր կողմից իրականացվող ցեղասպանության, հա, մշակութային ցեղասպանության, դրանք եզրույթներ են։ Կոնդի մասով ինչ։ Ես ուզում եմ նորից ասել, դրանք եզրույթներ են, պիտի կրկնեմ։ Եզրույթներ են, որոնք պատահաբար չեն ընդգրկում մշակութային ցեղասպանություն, այսինքն սրանք բանալի բարեր են, սա ուզում եմ հատուկ ընդգծել։ Այս բարերը գործածվում են ոչ այնքան պարզապես ասելու մշակութային ցեղասպանություն, որքան այդ բանալի բարերը հայկական, այսպես ասենք, հայերեն, հայկական, այս Հայաստան, այս եզրույթների հետ համահարթեցնելու։ Սա ուղղված է, նպատակաուղված է առավելապես ցույց տալու դրսի հանրությանը, թե իբրև հայերը անհանդուրժող են հայկական մշակույթի, ուրեմն, նկատմամբ, եւ վիժեցնել առաջին հերթին այն, ուրեմն, փաստահավաք խմբի ստեղծումը, որը ՅՈՒՆԵՍԿՕ-ում նախատեսում է, եւ քիչ առաջ էլ տեսակ, որ այդ փաստահավաք խմբի ուղղությամբ աշխատանքները շարունակվում են, իսկ Ադրբեջանը շարունակաբար պնդում է, որ այդպիսի փաստահավաք խումբ անելու դեպքում պարտադիր պիտի լինի եւս մեկ փաստահավաք խումբ, որը պիտի շրջի նաեւ Հայաստանում, եւ Հայաստանում փաստագրի իբրև թե ենթադրյալ ադրբեջանական հուշարձանների ոչնչացման իրողությունները, եւ դա բնական է։ Ուրեմն, այդ ուղղությամբ հիմա իրենք հող են նախապատրաստում, եւ սա մենք շատ լավ հասկանում ենք, եւ ուզում եմ նաեւ, որ մեր քաղաքացիները նույնպես սրա մասին, ուրեմն, պատկերացում կազմեն, մենք շատ լավ հասկանում ենք, թե ինչ նպատակներով է այս ամենն արվում, եւ փորձում ենք միջոցներ ձեռք առնել, որպեսզի սա չդառնա նախադրյալ այլ ավելի բարձր, ուրեմն, աշխատանքներ խոչընդոտելու համար։ Խոսքը ադրբեջանական կողմի մասին է, իսկ այդ աշխատանքները հիմա փորձում են անել նախարարության մեր գործընկերները, եւ հուսով եմ, որ կհաջողեն։ Ես գրեթե վստահ եմ, որ եթե մենք հիմա կոնկրետ միայն կոնդի մասին որևէ, այդպես հստակ եւ առանց որևէ կասկածի մի բան ասենք, հայտարարությամբ հանդես գանք, եթե ես չեմ սխալվում, նաեւ նախարարության մեր գործընկերները արդեն որոշակի արձագանքներ տվել են այս առումով, բայց եթե նույնիսկ հիմա, հենց հիմա մենք դա հաստատենք, դրանից հարցերությունը չի փոխվի։ Մենք հաջորդ օրը կունենանք, ասենք, կոնդի փոխարեն, ունենք, ասենք, ավանը։ Ավանից դուրս կգանք, կգնան, ասենք, ուրիշ տեղ։ Այսինքն, հարցակման ուղղությունները բազմավեկտոր են, եւ մենք պետք է այս քաղաքականությունը ճիշտ կազմակերպենք։ Կոնդի մասին կան, օրինակ, մենք կոնդի մասին ունենք շատ հետաքրքիր եւ շատ լավ ուսումնասիրություններ, հետազոտություններ։ Կոնդը, այո, Երևանի ամենահին թաղամասերից է, եւ այնտեղ այդ տարածքում մենք ունենք մշակութային շատ հետաքրքիր շերտեր, որոնք ցավոք սրտի, այո, այսօր այնքան էլ տեսանելի չեն, նաև բնակիչների կողմից անփույթ, այսպես ասենք, վարքագծի, վարվելակերպի հետևանքով դուժել են այդ հուշարձանները, եւ դրանք իհարկե կան, բայց դա ներկայացնել հենց այս հողի ներքո, այս բանով, բոլորովին անտեղին է։ Մենք գործ ունենք մի շրջանի հետ, երբ որ տարածաշրջանում, ասենք, ունենք քանական, ուրեմն, իշխանություն, այսինքն Երևանում ունենք Երևանի բերդը, ունենք, ասենք, տարբեր տեսակի, ինչ ասեմ, քաղաքական կառավարման, այսպես ասենք, համակարգեր, եւ բնականաբար նաեւ այդ համակարգերը սպասարկող, ուրեմն, մի հսկայական ներկայություն մահմեդական տարի։ Ինչ եք կարծում, ասենք, մահմեդական տարի ներկայությունը իր հետ չպիտի ենթադրեր նաեւ որոշակի հոգեվորական, հոգեվոր մշակութային կենտրոնների հիմնում ստեղծում։ Նույն համաչափությամբ պետք է դիտարկել Երևանի կապույտ մսկիթը, որի նկատմամբ իմիջայլոց եւս քանի անգամ ոտնձգություններով փորձել են թե բանավոր, թե գիտական առումով, ուրեմն, այո, ուրեմն, անել նորից սեփականելու այլոց մշակույթը, սա կրկնում եմ, սա մեզ քաջածանոթ քաղաքականություն է, եւ մենք այստեղ չունենք որևէ, ինչ ասեմ, զարմանալու առիթ։ Սա պետք է, ինչպես ասում են, պետք է իմունիտետ ունենալ նման, ուրեմն, երևույթների նկատմամբ, բայց սա մյուս կողմից չի նշանակում, որ պետք է անգործ նստել եւ ասել, հա, հերթական մի, ինչպես ասած, հայտարարություններ։ Ոչ, դրանք, ուզում եմ ընդգծել, նպատակաուղված են արվում։ Այդ կրկնում եմ, բանալի բարերը օգտագործելով հայկական, Հայաստան, հայ, այս մշակութային, այս, ուրեմն, բարակապակցությունների հետ միասին փորձում են ստեղծել այդպիսի մի տպավորություն, որ հայերը մշակութասպան, մշակութաջինջ, մշակույթը ջնջող, այսպես ասենք, եւ
ոչնչացնող, ուրեմն ժողովուրդ են, իրականացնում են մշակութային ցեղասպանություն եւ այլն եւ այլն։ Այսինքն, սա զուտ տպավորություն ստեղծելու ուրեմն նպատակ ունի։ Այլապես ռուսալեզու հանրույթում եւ նաեւ ուզում եմ ձեզ մեկ անգամ եւս ասել, որ իրենք աշխատում են տարբեր լեզուներով, տարբեր օղակներով եւ ամենատարբեր ոլորտներում, օրինակ հայտարարություններ են անում դիվանագիտական մակարդակներով, ենթադրենք Վատիկանում, ասենք Ադրբեջանի դեսպանը ընդարձակ հոդված է հրատարակում, հետո այդ հոդվածը իհարկե Արցախյան ժառանգության վերաբերող, որոնք վերագրում է բնականաբար, որոնց մի մասը վերագրում է ալբանական կամ աղվանական, այսպես ասած իրենց ասած ալբանական կամ կովկասյան ալբանական աղվանական մշակույթին եւ փորձում են դա սեփականել եւ դա հետո թարգմանվում է եւ այսպես ասած բազմապատկվում է ու տարածվում է տարբեր լրատվամիջոցներով եւ սա ամբողջ արվում է օրինակ ասենք իտալերենով նույնը անում են տարբեր լեզուներով այսինքն իրենք փորձում են հա այսպիսի ուրեմն դաշտ ստեղծել որտեղ ընդգծեն ցանկությունն են ընդգծելու ենթադրաբար ուրեմն մեր այսպես ասած հուշարձաններ ոչնչացնելու փաստը